1600 դրամով ստացանք 400 գրամ պեստո, որը օրիգինալից հաստատ չեն տարբերի։ Ուրեմն, ընդհանրապես կարելի է ձիթապտղի ձեթը փոխարինել արևածաղկի ձեթով, բայց ավելի լավ է միքսել։ Սոճու ընկույզները կփոխարինենք ավելի հասանելի ընկույզներով, հնդկական մեր աշտարակի պոպոքը, սխտորը, պարմեզանը փոխարինում ենք ցանկացած չոր պանրով։ Պովրի բախտն է, միշտ կարա վրից տանի ինձ, որ ոչ մեկ չջոգի։ Վերցնում ենք կանաչ ռեհանը, խփում ենք բլենդերով, ավելացնում ենք աղը, սև բիբար ու կիտրոնի հյութ։ Հարուստ համ ունեցող, սենց հարուստ բառը ոնց է, չէ՞, լավ հնչում, մաչելիից հետո հարուստ պեստո։ Չգիտեմ ինչ ասեմ։ Մի խոսքով շատ լավն է։ Փորձեք, կհամոզվեք։